Վայք համայնքի Զարիտա բնակավայրի տարածքում ոսկու կորզման գործարանի կառուցումը մեծ ռիսկեր է պարունակում տարածաշրջանի համար, առանձնապես այգեգործությամբ, գինեգործությամբ զբաղվող տնտեսությունների։ Մենք գտնում ենք տարածաշրջանում նման գործարանի կառուցումը կվնասի կամ լրիվ ոչնչացնի մեր բիզնեսը։ Խնդրում ենք զերծ մնալ նման գործարանի։ Հարցերի պատասխանը ստեղ են տալիս, դու չես խոսում, Կարեն։ Նա վերջացրեք, ժողովուրդ։ Բացի ինձ ուղղված ոչ մեկին ուղղվածի չպատասխանում։ Սա ընդամենը դիրքորոշում է քաղաքացու կողմից, հա, ընկերության կողմից, որը բնականաբար հանրային լսման հենց նպատակին է ծառայում, բոլոր դիրքորոշումները, կարծիքներին հանրահայտնելու մասով։ Ես այս մասով բնականաբար չենք սպասում, որ ընկերություններից կամ հանրությունից նման հարցերի վերաբերյալ պարզաբանում լինի, նոր բարձրաձայնենք, հա։ Փորձաքննական գործընթացը բոլոր ռիսկերը գնահատում է, հաշվարկում է ու եթե նախորդ բացասական եզրակացության հիմքերը նայեք, նաև հենց հաշվարկված է այգեգործական տարածքների մասով։ Ու էլի եմ կրկնում, եթե նոր գործարանները, արտադրությունները կիրառում են լավագույն տեխնոլոգիաներ, իսկ մենք Հայաստանում հիմնական գործարանների մասով ունենք Սովետական Միությունից մնացած կիսա ստանդարտներով, հա, առաջնորդող գործարաններ, հենց պետության քաղաքականությունը գնում է նրան, որ նախկին նորմերին համապատասխանող գործարանները, որոնք այլևս ակտուալ չեն մեր իրականությունում եւ ավելի մեծ խնդիրներ են առաջացնում շրջակա միջավայրի վրա, դրանք աստիճանաբար գնան փակման գործընթաց եւ նոր գործարանների նույն նոր արդյունաբերական գոտիները առաջնորդվեն միջազգային ISO ստանդարտներով, ոչ թե սովետական միության GOST ստանդարտներով։ Իսկ այս գրության հետ կապված ես շնորհակալություն եմ հայտնում թե ներկայացնողին, թե ձեզ։